Պարոն Մարտիրոսյան, ինչպես է գնահատում կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ընտրությունների անփոփիչ արդյունքների Խիստ բացասական եմ ընդունում, կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշեց վավերացնել ընտրակաշառքները, անօրինական ձևով ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառումը, ձայնագողությունը, հաշվարկի ժամանակ, լցոնումները, Հայաստանի Հանրապետությունից բացակայ քաղաքացիների փոխարեն կրկնակրյարկությունները եւ վերջապես ինքը որոշեց հաստատել, որ Հայաստանը իսկապես կուսակցապետություն է եւ ոչ թե ժողովրդավարական երկիր։ Ցավում եմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդպիսի որոշում ընդունեց եւ ինքը ըստ էության նաև որոշակիորեն նպաստեց Հայաստանում անօրինականության կայացմանը։ Ինչ ժառանգություն կուսակցություն։ Ժառանգությունը պայքարելու եւ ինչպես տեսնում եք, այս բան արդեն այստեղ բազմաթիվ ուսանողներ կան, ամբողջ Հայաստանը հարավից հյուսիս ոտքի է կանգնել եւ մեր քաղաքացիների ներքաղաքացիական պայքարի շնորհիվ ոչ թե ժառանգությունը, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հասնելու է հաղթանակի եւ իր իշխանությունը ձևավորելու։ Իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը բողոքարկելու ինչ-որ մեխանիզմ կա։ Մենք կքննարկենք եւ համապատասխան քայլեր կունենանք։ Եղավ շնորհակալ։